Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Եկել եմ, որ իմ կենդանիներով զբաղվեմ։ Մեկ էլ իմ ուշադրությանը գրավեց ճնճղուկների ձայնը։ Այնքան փոքր են, մենք դրանց ասում ենք չփարածիկ, այսինքն չափարի միջին են իրանք ձմեռում։ Ու ամբողջ ձմեռ մեր բարեկամներն են։ Ծառերը մաքրում են մանր-մունր մրջյուններից։ Դե արդեն մանկապարտեզից սկսած գիտենք, որ ճնճղուկները մեր բարեկամներն են։ Ինձ թվում ա, իրանց մոտ հատուկ ժողով ա։ Ափսոս չեն երևում, քանի որ մոխրագույն են, ու էս արդեն տերևաթափ եղած թփերի գույն են իրանք։ Ստեղ են իրանք միշտ ծվարում ու միշտ էստեղ ինչ որ աղմկում են։ Էս իմ հավանոցի վերևն ա, սիրելի հետևորդներ ջան, հիմա շուտով ձեզ միանամ իմ գործերով։ Սիմոչկա, առաջ ընկար, քնած էիր, ձգվի, մկաններդ ձգի։ Այ, սիրելի հետևորդներ ջան, էս սնենց վառվում ա։ Էս ո՞վ ա ինձանից խոսում էսքան շատ, որ ինչ, եկել եմ տուն, դեմքս կարմրած վառվում ա։ Ու թես դեպքերում ասում ենք, չէ, տենաս էս ո՞վ ա ինձանից խոսում։ Մի քիչ ցուրտ ա, տաք եմ հագնվել, ժակետս էլ եմ բերել, բայց ստեղ գործեր ունեմ։ Մինչև գործի գնալն էլ եմ ստի գործեր արել, էս ադյալ ա։ Միշտ ասում էի, չէ, որ մի հատ սետկա ունեմ, պետք ա էս վերևի մասն էլ փակեմ, կպցնելով, կպցնելով, մոտ մի 2 մետր, մի քիչ ավել, աչքաչափով եմ ասում, այդքան պակասեց։ Ես էլ քանի որ ցերեկը հավերս փակած չմնան, տանից էս ադյալն եմ բերել, ստեղ լար կա էլ, ես լարի վրա եմ կախել, մի կողմն էլ սենց, հեսա ժակետս մի հատ դնեմ։ Այ սենց էս փետով բերում եմ, սենց փակում եմ, որ դեսը դուրս չի գան։ Այ չէ, մի չփակեմ, քանի որ դուրս կիմանեն, իսկ դուրս անելուց առաջ, քանի որ գիտեք, էլի հավերը խոզից բեթար ոնց են խառնում, էս լապատկեն ստի դռան առաջին դեմ եմ արել, որ իրանք շատ որ են էլի, մինը մնի վրա հավաքվում ա, էդ դռա նրան քովը լսի շողկերը մեջն ա ընկնում, հետո հավ են էլի ուզում են դուրս գան։ Ինչ էլ ա Սիման, գնաց, գնաց որսին, էդ քևն ա։ Ես մի քիչ ինձ եմ նմանվել, էդ ա կարում եմ մի քիչ էլ ախրը կռանամ վիկենամ մարդավարի։ Հմի էն անգամ ասի, որ ստի քարեր եմ էլի բերել հատուկ դրել, որ քարերի տակին մրջյուն բան ա գալի, հավերս են գտնում ու վայելում են։ Էս իրանց տեղն ա հատուկ։ Էն հերթել ասի, որ ես դեմն եմ լցնում, իրանք քուջուջ են անում, դեսն են լցնում։ Ռադը կուտ տալիս մի քիչ ոտս աղաջն ավլել էի։ Ահա։ Բայց թե էսքանը երբ տամ էլի։ Ստի նույնիսկ ջարդած շուշա էլ կա, սիրելի հետևորդներ ջան, քանի որ եթե հավ եք մորթած, իրանց քուչը եթե բաց եք արել, կամ էլ քարճիկի մեջին, որ քարճիկը մաքրում ենք, միջին նույնիսկ շուշա էլ կա, հավը շուշեն էլ ա մարսում, յոգեր են, յոգեր։ Հա, յոգերն են, չէ, շուշի վրա մանգալի, շուշա ուտում։ Էս որտյան էլ միտս ընկավ է։ Հա, էս երբ դեսն եմ ասում, թե չէ, էս որ թողում է, չէ, վաղը կտանենք քուջուջ անելով։ Դե գիտեք էլի ոնց են ոտներով քանդում, տակիցը էդ բողոջ-մողոջը գտնում ուտում։ Մանավանդ որ մի քիչ էլ խոնավ ա անում։ Ահա, մի իրանք ստիղ այն տուն արած են։ Քանի որ ասի հանգիստ լիմ էլի, կամ ոչ տենամ մինը դուս ա թռել, շամփայ ելել։ Էն ա որ ստի սհե որ բան եմ անում, մի քիչ թոզ ա ալում, բայց էսքանը հերիք ա, այս մի կուրն էլ մի երկու լպատ կառեղ բերեմ, հրեսեն ստի ա։ Ահա, որ շատ չէ էլի դենը գնա։ Քանի մոտիկ ա, դեսը բերեմ։ Բորիկն արդեն գալիս են ըլում թարլելու։ Շատ է այդ վախտ են այսօրը գցում։ Ես էլ թողում եմ, ստի կանգնում եմ, դե իրանց բնի աղաքին ա, էլի, թողում եմ, մի լավ քուջուջանեն, ավազ են ուտում, ստի ավազ էլ կա կիտած։ Հմի, ընդ մի քիչ ցոր են էի լցրել, մի քիչ էլ լցնեմ, քիչ ա, ճուտերին արդեն կեր եմ տվել, նրանք կուշտ են։ Ահա, ճիշտ ասի, ցուրտ ա, բայց որ գործ անեմ, էլ մրսիլը կա ոչ։ Էս էլ բերել եմ, որ կարող ա դե կարալիով քաղեմ, մի հատ էլ ընդի ա, նարդիվանն էլ եմ տարել, բայց էս մին տանիվ են մի կուռը է, հավերի ոտվատակից։ Ահա, ստի պատի գլխին դնեմ, կամ էս վեդրոյի վրա դնեմ, ստի զապաս ջուր եմ բերել։ Ահա, էնքան ցոր են կա, էլ չեմ ուզում, էլի շախտաման տեղի տեղը։ Հմի, ես իմ գազանիկներին բաց եմ թողում, դուք մի սրանց մտիկ արեք։ Էս իմ փետը, չոբանափետն ա, էլի հավերիս։ Ահա, ժամի 4-ն ա, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր մի քիչ շուտ եմ եկել աշխատանքից, քանի որ շուտ էլ գնացել էի։ Եկել եմ ու առանց որևէ մի բանի անմիջապես կոֆե եմ խմել, որ երեկվա օրը չընկնիմ։ Կոֆե սառավ բան չի գլխի ելա, դրանից էդն էլ խմեցի ոչ։ Ահա, դե բաց եմ անում, զորքը դուս ա գալի։ Եկեք, ես պետք ա այս մի կռանը կանգնեմ, որ գնան ոչ գալի ծերը։ Եկեք, սա ի ցորեն, տեսնեք եկեք։ Էն նոր խառնակ ճուտերը, որ ստի են, նրանք խամություն են անում։ Ահա։ Եկեք, Մարալնի ջան։ Շատ ուզում չեմ շախտամ, քանի որ, ահա, նայ, վազելով գնացին քուջուջի։ Էս էլ շախտված կեն ա ոչ, էլի։ Ահա, ախլորը կանչում ա։ Դե քանի որ տուն արած են ելել, մի անմիջապես կարող ա ցորենն ուտեն, էլի։ Սայ, էս մի ախլորը մեծ։ Դայ, էդ վենձերի թային ա։ Էս պուճուրնին էլ, որ բերել եմ ստի, էս ա սրանք էլ, որ խոտ ուտեն, քուջուջ անեն, միանգամից թափը կառնում։ Ախլորնին եմ ջգել բերել, սիրելի հետևորդներ ջան։ Հլա դուս եկեք։ Համ են էլի, պետք ա գնամ հատուկ դուս անեմ, որ գիտե։ Էդ վախտ էլ գնալ տին ծաղկանոցը քանդել, վազել տին իրանց հետնա։ Էս ա կգան էս ցորենի վրա։ Ի՞նչ ա։ Ձերի ֆոտո ես առել։ Ծտերն են։ Հա, ես էլ ախլորի նման շուտ-շուտ դես ու դեն եմ մտիկ անում։ Ես էլ եմ երկնքին մտիկ անում, խլշկոտում, դես դեն։ Էդ անդեր ձեր են ծառերի վրա էլ ա վեր գալի։ Թաքուն բուսու ա պհում, որ տանի, բայց թե կարալ չէ էլի, ես իրանց կշտին եմ։ Էս պուճուրն ունեմ կասկածում, որ կարեն ա թռցնել, բայց էն վենձերը ծանդրն են։ Կարալ չտանի։ Ահա։ Դե իմ բան ու գործն էս ա, սիրելի հետևորդներ ջան, տունը մաքուր, մաքրել եմ էդ փոշին, մի երես էլ ա ուզում, որ մի երես էլ մաքրեմ։ Ուշքս իրանցում ա, որ լատենան որն ինչ անում, որը ջուր խմեց։ Ահա։ Սվորել են արդեն, իրար գզում էլ չեն։ Մինչևը իրանք կհանդարտվին, սիրելի հետևորդներ ջան, հետո նոր կգնանք իրար հետ կարալյոկը կքաղենք։ Ահա։ Էս էլ իմ պահած, պաշտած հավերն ու ճուտերը։ Իսկ պուճուրնին արդեն սետկումը տուն արած են էն մի կռանը, գլուխը փագած ա, նրանք ապահով են։ Էդ ա տենում եք, որ մի զորք ա, որ մի բանը շատ ալում, էլ պահած կենդանիները, դե հենց ենք ասում։ Եկեք, եկեք հլա։ Է, ահա, ա, դե հակ են ոնց թռավ։ Էդքան էլ բարձր սարքել եմ։ Դե առաջ կողքերն ենք փակում, նոր գլուխը, ասեի գլուխը փակեմ, ոչ, էդ էլ հենց էդ սիպտակը Այդ սարքելուց հետ էլ դուս եկա, բռնեցի բերի տուն արի, հետո գնացի գործի։ Հիմի սրանց դուս անեմ, գնան սրանք էլ ճուճուճի, գնա, գնացի, գնա ջայլամի, գնա, գնացեք։ Վախում են դուս գան, բնումն էլ կա։ Մին բնի դուռը փակ է, որ էս նորը ստի տեղափոխածնին, որ դուս եմ անում, ետ բունն են մտնում։ Գնացեք, գնա, այ չարտիկներ։ Մի երկու հատն ամարի, մնացածը չին որձակ ա գցել։ Որձակի տարի ա։ Գնա հլա, գնա։ Մի անգամ վլոգ էի անում, ասել եմ, որ աքլորները վաճառքի են, հատկապես իմ համագյուղացիներին եմ ասում, գիտեմ, որ ինձ շատերն են դիտում, այս առիթով բարևում եմ իմ համագյուղացի հետևորդներին, և սիրելիներս, եթե ձեզ աքլոր լինի պետք, թե հավերի համար, թե մեր Սուրբ Սարգիսը խեչը տանելու համար, կարակ կաք, ձեր ուզածը հվանեք, տանեք ձեր տապլեն անեք։ Բացի Սուրբ Սարգիսը էլ խեչեր ունենք, Բրակ ձոր էլ խեչ կա, Թեղուտի հանքերումն էլ խեչ կա, այդ սարերումը, այդ դոշերումը, այդ ձորերումը, սա խեչ ա։ Ահա։ Այսքանը տալիս չեմ, ստի եմ դնում, հետո ծածկեմ։ Գնա, որ տուն եմ անում, ուզում եք դուս գաք։ Էս էլ ետնա կգաք կուտեք, գնացեք արոտի, որ ես էլ քանի լիսա պետք է իմ գործն անեմ։ Չէ՞, բա, սիրելի հետևորդներ ջան։ Դե գնացինք։ Այ, այսքան բարձրն ա, բայց էլ թռչում են դուս գալի։ Ու են պետք ա գլուխն են փակել։ Գնացեք, գնացեք արոտի։ Էլ էդ ձեր բունը չի, պիտ մեկ տալ։ Դրեք, վայնը գլուխս չի բերեք։ Գնա։ Ամբողջ խոտերը ձեզ են սպասում։ Գնա։ Հավիկ, հավիկ, գնա։ Սև ու կակլով։ Գնացեք։ Ահա։ Սրանք այնքան մինարոտ իլին։ Գնա։ Գնացեք։ Գնացեք, ողջույն։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, տես աղցիկը հնարավորինս տեղադրել էի, ձայնս լսում էիք, երևի, որ գնացել կողմ, ինչ չեք տեսել, բայց դե ոչինչ, գիտեք ինձ։ Ինչքան հնարավոր ա, տես աղցիկս մի տեղ ամրացնում եմ, հետո ձեզ եմ միանում։ Գնացեք, դի ծրծառվիլ մենք։ Այդ մհանումն էլ մեր բարբառովը զրից արի, տայ։ Դե ապրանքի հետ գործ ունենք, որ կամ կենդանիների կուշտը հետո սկսեմ գրական խոսիլը, մի քիչ սենց չի գալ, էլի։ Ասեմ, ճուտիկներ, ինչու եք այդ կողմ եկել։ Այդ տեղը ձերը չէ այլևս։ Դե գիտեք, էլի լեզվի ճարտար եմ։ Որ նորա հարսնեի, մեր պապն ասեր, էս հարսի համ բթումը կա, համ լիզվումը։ Էդ գիտեք, չէ՞, էդ որն ա, որ համ ղոչ աղա, աշխատող ա, մաքրասեր ա, հարգանքով ա։ Ահա։ Դե ճարտար լիզուն էլ պետք կնա, էլի։ Մի սիրելի հետևորդներ ջան, ես իրանց մի քիչ խաղաղացնեմ, հետո եթե նենց ստացվի, ուզում եմ, որ մի քիչ կառալյոկ քաղեմ, անցա կենում էլի ափսուզա։ Դե ես գնամ իրանց խաղաղացնեմ, իրար հվաքեմ, որ կարենամ գործ անեմ, իսկ եթե չկարենամ, արդեն տնից կմիանամ։ Գնա։ Նենց ա որ տուն գնամ, տանն էլ գործ կգտնեմ, տան գործը ե՞րբ ա հատնում, ոչ սկիզբ կա, ոչ վերջ։ Ինչքան էլ ասում ենք մաքուր ա, բայց դե մի բան գտնում ենք, էլի։ Գնա։ Գնացեք։ Ահա, ես էլ գամ տես աղցիկը բերեմ, որ շարունակություն տամ վլոգի, սիրելի հետևորդներ ջան։ Ասում եմ ուրիշ որ բան չլի, պանիրը պետք ա քաշեմ, հետո մանրացնեմ արդեն։ Այ, էս մեխի մեջն ա ընկել։ Էս որ ինկավ։ Ահա։ Էս իմ փետը, էդ էլ իմ տես աղցիկը։ Է, սիրելի հետևորդներ ջան, ձեր են եկավ մի հատ ճուտիս տարավ։ Զուտ կողքիցս։ Նարդիվանը բերել էի, որ արդեն քաղեմ էս մի երկու հատ կարալյոկը, լեսե վեր գձեցի, էն յաշիկը չի բերի, էս վեր եմ բերի։ Ուրեմն ես հենց երեսս տեսնարի, դատի տապարած էր։ Տարավ է տանդերը։ Մի հարցը էն ա, էտա տարավ, տարավ դա։ Հարցն էն ա, որ էն մնացած հավերը սաղ դդարկ ունեն ելել, էդ չափավնին են դառել, բայց հենց մեղքս եկավ։ Ասի, էլի ոնց որ սիրտս զգեր, էդ բուճուր ճուտերը ասի թեթև են։ Հիմա փիսոները չեն կարա ձերին մի բան էլ անեն, բայց մենք էլ էդ ա, տենց ձեներ ենք անում, գնում ա։ Ժակետս էլ էի բերել ստի, որ եթե տենամ ցրտել ա, ուսերիս գցեմ, բայց էլ հավեսս կորավ, չգիտեմ։ Պետք ա գնամ հմի նրանց այնքան ջուջու անեմ, որ գան։ Կարալյոկ թաղելը թողում եմ մեկուցվա։ Այ որ ասում եմ, որ դուրս եմ անում, պետք ա անընդհատ իրանց մտիկ անեմ։ Ինձ թվում ա, սիրելի հետևորդներ ջան, էդ անդերը տոտիկ-տոտիկ անելով, եկել ա մտել իրանց մեջը։ Թե չէ, եթե օդը մը որ նա գնում ա, աքլորը տենում ա։ Էդ էլ աքլոր ա էլի, քու ջուջի վախտը նկատել չի էլի, ֆոտն առել չի։ Ձեն ոչ մի ձեն չեկավ, մնել էնա ճուտի ծվոցը լսեցի։ Հայ հա, հույ հա, էդ անարտիվանը վեր գցեցի, վեդրոն վեր գցեցի, բայց արդեն ուշ էր։ Զուտ էդ վերևիցն է, որ էդ տախ տեղը շանց եմ տալի, որ ըտի ըրածում են, է, զուտ ըտի, ընդամենը ընդյան եկել եմ ըստի։ Դե բան չկա, ապրանք պհելը տե հենց ա, մինն էլ գիլի փայ ա դառնում, արջի փայ ա դառնում, գելուգազանի ձերի փայ ա դառնում։ Դրա մա աչքս վրեն եմ պհում միշտ, սիրելի հետևորդներ ջան։ Ասում եմ, էտերես իս ֆարվիլը դրանում դուս։ Թենց հա չէ, որ ինչ որ մի բան, ասենք, լավ զգալիս չեն քլում, հետո մի բան ա պատահում ապրանքի հետ, ասում ենք, հա դե դրանում դուս։ Թենց հա դե։ Ապրանք այլ այնքան ունեմ հավուճիվ։ Ուղղակի էսքան վախտ սենց բան էլ ա չէր։ Մնել շատ առաջվա տարիներին, որ ես նոր պհեի, չգիտեի, որ կարա թենց թաքուն էլ տանի։ Մնել էդ վախտ ա տենց եկել, տոտիկ-տոտիկ անելով եկել ա իրանց մեջը մտել տարել։ Ընդհանրապես, որ էն օրն էլ որ ձեր են վրա տվուտ, չէ, բալկոնիցը որ տե հա, երկնքից նեկավ, սենց վերևից նեկավ, տվուց որ տանի, էդ էլ աքլորը ծանր էր, չկարած տանի։ Հա, ես էլ որ ձեն էր հանեցի բան, իմ ձենից վախեց, չկարած, ասենք, քրքրե, էլի։ Էտա ձեր են հմի գնաց քեփ արավ։ Բան չկա, ինչ որ մինը նրան կստկացնի։ Սաղին էլ վնաս ա տալիս մեր թաղամասումը։ Ամեքը մի երկու սուտի մուտի հավ են պհում, էնքան ճաշի մաձու ուլի։ Ով էլ որ պհում ա, ահա, տենում եք, որ վերևը փագել եմ, հմ էլ սենց դուս եմ անում։ Բայց թե էդ ա դե, ապրանք պհելու ղայդեն էդ ա։ Էն տարիներին, որ գնեինք սարը, հմի համ ձեր հետ զրից եմ անում, համ ուշքս ընդիա, գոնե մի հատ հավ չդուս եկավ չափարիցը։ Սաղ դառել են գոմի ետևը, ընդի չափար կա, էլի մոշուտա չափար ա։ Հա։ Դե գեղ տեղը, մանավանդ որ հարևաննին սենց մոտիկ են ըլում բաղչենով, արանքը բաներ չեն անում էլի, պատում չեն կամ ես ինչ գիտեմ։ Ըտի մոշուտ ա աճում անկապ, դե հենց ա իրա այդ նշանի տեղը, որ էս մեր կուռն ա, էդ էլ ձեր կուռն ա, հմի դառել են այդ մոշուտը։ Հարցն էն ա, որ արդյոք դուս կգան, օրն էլ որ սենց մռթնած ա, իզուր էլ որոշեցի էլի, որ գամ ես մի երկու կառալյո կքաղեմ, ասի կգնամ Ռիգունը պեչի կողքին կնստիմ, էս էլ կկլպեմ էլի, էնքան կողքնում պարապ կանգնել էի, էդ ա միշտ տենեիք էլի, որ կոֆես էլ չանգամ կարեի խմեմ, ես գիտեի է իմ գլխի գալիքը։ Չնայած ասում եմ, էդ երեսիս վառվիլը, թող դրանում դուս ըլի։ Կարող ա ինձ հետ մի գեշ բան էլ էր, ճնշումս բրցրանար, կամ ես իմ ինչ էլ էր, հեռի ինձանից, հեռի սաղից էլ, ասել մեր վենձերին, մեր բաբոյեքերին։ Հա, բայց էլ կա ալ չեմ գործանեմ, էստի կթողում, էգուց իմ ազատ օրն ա։ Իրանց էլ էդ ա մի քանի օր, նախ մի 10 օր, ընդհանրապես պետք ա դուս չհանեմ, որ մին ձերեն մոռանա աստի։ Էն պուճուրներին էլի կտանեմ նրանց կուշտը։ Հենց շատ պուճուր էլ չի էլի, մի կիլո, մի քիչ ավել կլին էլի։ Բայց թե այն մեծերի հետ համեմատած թեթև են էլի։ Հա, սև փոփոչիկ ճուտ էր, աքլոր էր, տարավ։ Ահա, էդ էլ հենց բնության օրենք ա։ Էդ էլ հենց, էլածը օրհնվի, կարենամ սրանց լավ պհեմ, սիրելի հետևորդներ ջան։ Դե որ կառալյոկը չքաղեցի, մինչև մութ հազիվ կարենամ դրանց հվաքեմ, հաշվեմ, դե ես հաշիվը գիտեմ։ Բայց թե սենց խոսք կա, չէ՞, ասում ա, հաշված գառը գելը տանում ա արխեին, մտիկ չի անում, որ տերը հաշվել ա։ Մի շատ էլ ես իմ ճուտերին հաշվել էի, ձեր են տարավ էդ բեմուրազը։ Երեսից վառվիլն էլ կորավ, ամեն մի ցաղուցեցը հետը տարավ։ Ահա։ Որ պուճուր երեխա էի սարերումը, որ սենց բան էր պատահել, բան էդ բաբոյեքերը սկսեին վերսկելը կամ ձերին, կամ աղվեսին, կամ գիլին, գելը որ գեր ասենք կովերին վնաս տեր։ Բայց մի բան էլ ուզեի ասեմ, մտահան արի, թե նիշտ է ասել, խոսքս էլ կորավ, միտքս էլ ցրվեց։ Հա, այ քեզ բան։ Միշտ ախր աքլորը սենց կռոցնի ա հանել, ես էլ եմ էլի, այսինքն նա անդի խոտերի միջին տապ ա արել, հետո հենց տեհել ա ես երեսս տեսնեմ արել, գազանն էլ ա էլի խելքով։ Գողերը ընդհանրապես, աշխարհումը գողերը ամենախելացիներն են, ցավոք սրտի։ Մտածված, գիտեն թե որ պահին որ քայլը պետք ա անեն։ Ահա, էս էլ սենց, սիրելի հետևորդներ ջան։ Էդ անդերի կտուցն առնոտ էր ելել էլի էն օրը։ Էն մինը լավ փրկվեց, ծանդրն էր կարած ոչ տանի։ Հա, աչկադրել էր, եկավ իր ափային տարավ։ Թող ամեն մի ցավուցեցը դրանում դուս էլի գնա կորչի մեր տներից։ Իմն էլ, ձերն էլ, քանի որ գիտեմ դուք էլ իմ հետ անհանգստանում եք, ուրախանում եք, սիրելի հետևորդներ ջան, դառել ենք մի ընտանիքի պես։ Աստծո հաջողությունով թե կգան թառին, հա, հիշեցի ինչ պետք ա ասեի։ Էլ է լավ վախտ, որ քշերը եկել չեն, ամենավտանգավորն էլ էդ ա, էդ վախտ էլ չաղկալնին են գալի, հլա տենամ գլուխս ինչ ա գալի։ Ես ժակետս հագնում, դրանց կաման ջուջու անեմ, վրա վաքեմ, եթե տենամ հավես կա, պանիրն էլ ա կտրելու, պետք ա կտրեմ, մանրացնեմ, աղու ջուր բռնեմ, չգիտեմ։ Էն շորն էլ եմ եփել, տոպրակումը քամվել ա։ Թե ինձ ասի, էս մասերով, ահա, երկուսը դուս եկան։ Բալի թե դուս գան, ջու, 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 ջու։ Մթամասեի հավերին շանս տալով շատ չի միանամ ձեզ։ Ստի խոսքս կարճ կկապեմ, որ հետաքրքիր էլի, բայց թե փաստորեն ես ճիշտ էի էլի, որ եթե դուս եմ անում, պետք ա աչքս իրանց վրա պահեմ։ Գնում եմ իրանց կողքին կանգնում, այդ որ այդ վերևը կանգնում եմ, փետն էլ որ սենց վերևներքև եմ անում, ձերեն դրանից էլ ա վախում արդեն։ Բայց ես հենց եկել եմ դեսը, մնել դե թռփոց եկավ ու ճուտի ծվոցը։ Դե բան չկա։ Ոնց ասի, սիրելի հետևորդներ ջան, մենք լավ լինենք, առողջ լինենք, էլի կստեղծենք, մեկա շատ ունեմ, սրանից հետո ավելի զգուշ կլինեմ։ Ահա, եթե տենամ վլոգիս մեջ ժամանակ ունեմ, պանիրն էլ ձեր հետ կկտրեմ, կմանրացնեմ, մի խոսքով, կարճ-կարճ մասերով ցույց կտամ։ Այ այդպես, սիրելիներս, մի քանի օր ա, մի օր շրջած մի կողմի վրա մնաց, մի ամբողջ օր, մի սուտկա, հետո շրջեցի, մի սուտկա էլ են երեսի վրա մնաց, հա, որ պանիրը ինքը հասունանում ա հենց էլի։ Խոհանոցում ապահով ծածկած, փոշուց հեռու, ու արդեն այսօր երրորդ օրն ա, որ պետք ա կտրեի արդեն։ Դե լավ, առայժմ, սիրելի հետևորդներ ջան։ Ջու, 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 ջու։ Ջու, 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 ջու։ Ահա, աքլորս եկավ։ Էս ասաղին կկանչի։ Հենա գալիս են։ Եկան, եկան, եկան։ Ջու, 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 ջու։ Մի քանիս են կողքի վրա էին փախել։ Հավանոցումն են, հաշվել եմ, ուրեմն 3, 4, 5, 6, 7, 8, էս էլ 9։ Կամաց գալիս են, սիրելի հետևորդներ ջան, տխրքու կուշտն են հասել։ Կգնան ջուր կխմեն, ընդի մի քիչ ցորեն եմ շաղ տվել կուտեն, վախներուն կկորչի։ Ամեն դեպքում, մինչև լրիվ չգան, ես հանգիստ չեմ մնա, մինչև հաշիվը չիմանամ։ Արդեն վախել են մի ստից բանից։ Ահա, խոտերի տակից, էս մեկը խոտերի տակին էր ստի։ Սա էլ ստի անդուս եկավ, ձերեն էլ այ ուղիղ այ ստեղից տարավ, իմ կողքից։